Բարև ձեզ, ես Էլմիրան եմ, այսօր պատրաստելու եմ վրացական օջախուրի, բազմաթիվ տարբերակներ կան, բայց սա իմ նախընտրած տարբերակն է։ Վերցրել եմ մոտ 500 գրամ խոզի փապկան միս, հիմա համեմելու ենք միսը և թողնելու ենք մարինացվի, ինչքան երկար մարինացվի, այնքան լավ։ Կավելացնեմ աղ, համեմունքները կարող եք վերցնել ըստ ճաշակի։ Հատուկ համեմունք է խորովածի մսերի համար, կա նաև կարմիր պղպեղ մեջը, սև աղացած պղպեղ, մեկ ատամիկ սխտոր, մեկ գլուխ սող, և գինի։ Լավ կխառնեմ և կթողնեմ։ Հիմա տապակելու եմ կարտոֆիլը մի քիչ բուսայուղի մեջ։ Կարտոֆիլները կտրատելու եմ մեծ-մեծ, ահա, այսպես, այս չափի։ Համեմելու եմ կարմիր պղպեղով, որպեսի գույնը տեսքը գեղեցիկ լինի։ Եվ ահա։ Միսը լավ մարինացվել է, հիմա մի փոքր բուսայուղ կնեցնենք, կհեռացնենք սոխերը և կտապակենք բոլոր կողմերից։ Տապակվել է խոզի միսը, այստեղ կավելացնեմ մեկ գլուխ սող, երկու ատամիկ սխտոր մանր կտրատված։ Երկու ռոպե թողած տապակվի սեղը։ Այստեղ կավելացնեմ բուլղարական պղպեղը, երեք գույնի, այս չափով կտրատված։ 5 ռոպե այսպես ենք տապակում։ Կավելացնեմ լոլիկները, մեծ-մեծ կտրատված։ Մի քիչ էլ կարելի է աղ ավելացնել ըստ ճաշակի։ Վերջում ավելացնում ենք տապակած կարտոֆիլը։ Լավ խառնում ենք։ Վերջում էլ կավելացնեմ մանր կտրատված համեմը։ Անպայման փորձեք, շատ համեղ է։ Այսքանը ձեր հետ Էլմիրան էր, իմ ալիքն է Էլմիրա Food Court։ Բարի ախորժակ, ցտեսություն։